Բարև, ուրախ եմ, որ միացած եք։ Կշարունակեմ ներկայացնել լեզվաբան Արմինակ Եղեյանի հայերեն ճիշտ գրելու օգտակար գիտելիքները։ Դեսեք, կգարտամ նախատաստյունը։ Այս ընդրության արդյունքը, եթե փախտադենք 2014 թվականին գայացած ընդրության հետ։ Սխալ։ Ինչու՞։ Ընդունելի չէ, որ փախտադությունը դեղի ունենա արդյունքին և ընդրության միջև։ Ասոնք փախտադելի հասկացություններ չեն, այսինքն արդյունք մը պետք է փախտադել ուրիշ արդյունքի մը հետ, ընդրություն մը պետք է փախտադել ուրիշ ընդրության մը հետ։ Այս է ճիշտ մտածողությունը։ Ճիշտ շարադրելը պետք է լա կրողի մը հիմնական առաջին առաքինությունը։ Լեզվապան Արմենակ Եղեյան։ Հատուկ շնորհակալություն լեզվապան Արմենակ Եղեյանին, իսկ դուք հիշեցեք գարտալ, յուրացնել և տարածել։